Գյումրիում տեղի ունեցավ մենակատարների շքերթ մրցույթ փառատոնի լսումների երկրորդ օրը։ Այսօր բեմում իրենց ուժերն էին փորձում փողային բաժնի եւ ակադեմիական երգեցողության սաները։ Հիշեցնենք, երաժշտական փառատոնն իրականացնում է Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախումբը, գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Երվանդ Վարոսյանի նախաձեռնությամբ, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ֆինանսական աջակցությամբ։ Իհարկե տրամադրվածությունը շատ լուրջ է, աշակերտների մոտ շատ նպատակային, ներկա են երաժշտական կրթօջախներից ուսուցիչներ, մասնագետներ, այնպես ինչպես եւ կոմպետենտ ժյուրին, հանձնաժողովը, այնպես էլ մասնագետներ, դալիճումներ կան։ Փառատոնը միավորում է երաժշտական կրթության տարբեր օղակներ, արվեստի դպրոցներից մինչև միջին մասնագիտական հաստատություններ։ Սա լավագույն հնարավորությունն է եւս մեկ անգամ առնչվել քաղաքի ոսկե հատիկին եւ խրախուսել արվեստի եւ երաժշտական դպրոցներում երաժշտական կրթություն ստացող շնորհալի պատանիներին նոր բեմելով, ել չեմ ասում նվագախմբի հետ համագործակցությամբ բեմելով, որը վստահ եմ շատ բան է փոխելու եւ երաժշտական ընկալման եւ բեմական կենսագրության եւ մասնագիտության նկատմամբ իրենց մոտեցման առումով։ Սա լավագույն հնարավորությունն է եւս մեկ անգամ բացահայտելու քաղաքի շնորհալի պատանիներին եւ խրախուսելու նրանց նոր բեմական փորձով։ Գյումրիում միշտ էլ եղել են շնորհալի երեխաներ, եթե դա քիչ է, մեր կարծիքով, ամեն դեպքում դա բավական լուրջ է, եթե մենք տոկոսային հարաբերությամբ համեմատում ենք մեկ այլ երկրների հետ։ Եվ կարևոր է այդ խթանը, որովհետեւ մեր երեխաները ավելի ոգևորվեն։ Հանձնաժողովում նշում են, մենակատարների շքերթը կարևոր է նաև այն պատճառով, որ նոր մոտիվացիա է ստեղծում թե սաների, թե ուսուցիչների համար, երբ աշխատանքը ներկայացվում է լայն լսարանին ու մասնագիտական ժյուրիին, այն դառնում է նոր որակների հասնելու խթան։ Անկեղծ ասած շատ ուրախալի է, որ այս տարի նաև պետական հոգացությամբ եւ հովանավորությամբ է իրականացվում, նշանակում է այն արդեն անուն ունի եւ հնչեղություն ունի, որի արդյունքում էլ հասել է այդ գնահատականին եւ նաեւ շատ լավ հնարավորություն է պատանի երաժիշտների համար եւ ինչու՞ չէ նաեւ իրենց մանկավարժների համար այլ աչքերով սեփական աշխատանքին նայելու։ Ծրագրի յուրահատկությունն այն է, որ պայմաններից մեկը, որ պետք է հանդես գա արդեն ընտրվելուց հետո սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Այս ամենաընդունակ եւ հեռանկար ունեցող պրոֆեսիոնալ երաժիշտ դառնալու այս երեխաներին ինչ որ ձևով համախմբելու, ֆոկուսի մեջ պահելու, լրացուցիչ հարթակներ տրամադրելու, իրենց փոքրիկ արտիստներ զգալու եւ իհարկե ապագա լուրջ երաժիշտներ պատրաստելու համար ողջունում եմ, շնորհավորում եմ բոլորին։ Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի տնօրեն Սոնա Հովհաննիսյանի խոսքով այս տարվա մասնակցությունը ոչ միայն թվով մեծ է, այլև բարձր է որակով։ Մոտ 70 աշակերտ աշակերտների թվի հետ կապված ես կարող եմ ասել, որ բացարձակ որակը համապատասխան էր։ Այսինքն, եթե շատ էր աշակերտների մասնակցությունը, նաև շատ բարձր էր որակային աշխատանք կա երաժշտական կրթօջախներում, արվեստի դպրոցներում մենք անչափ շնորհակալ ենք բոլոր այն անձանց, այն նվիրյալ մանկավարժներին, տնօրեններին, մշակույթի ղեկավարներին մեր քաղաքի, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայում, որ մատաղ սերունդը իրական կրթություն ստանա։ Լսումների ավարտից հետո հանձնաժողովը կհայտարարի այն մասնակիցների անունները, ովքեր հանդես կգան եզրափակիչ գալա համերգում արդեն Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ, իսկ մինչ այդ մրցույթ փառատոնը շարունակում է ապացուցել Գյումրին շարունակում է մնալ տաղանդների քաղաք։ Աստղիկ Խաչատրյան, Խանո Վանեսյան, այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր այցելել է Գավառ համայնքի Սարուխան բնակավայրի թիվ 2 միջնակարգ դպրոց, որը վերանորոգվել է։ Իրանց միջոցառումների դահլիճն է։ Այսինքն համ դասային հատվածում են, դասային հատված նաև խաղում են։ Բարեցից նստեք։ Լավ է։ Քան ժամանակավոր ես տեղի դասանում։ Փետրվար ամսից եմ տեղափոխվել։ Շատ լավ։ Հետաքրքիր է լաբորատոր, նախկինում ունեցել եք լաբորատոր սարք։ Չէ, առաջին անգամ եք առաջին։ Ապա զալա չէ, քան հանել դնել, խալած, եսի մինչ, ավելի գլխացավ,
Ձկներն էլ տեղում են, բայց ինչի՞ Այս մենավոր ձուկ կա, Սեվուկ են հա չեմ նկատում։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ նորացված զոհվեցին։ Ավելի հաճելի է այստեղ աշխատել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք։ Շնորհավորում եմ ձեզ նորոգված դպրոցի առիթով։ Ինչ դասա։ Որ դասարանն է։ 9։ Լավ է։ Հաճելի է նորոգված դպրոցը։ Շնորհավորում եմ։ Համակարգիչներն նոր են։ 3D պրինտերը կարողանում եք օգտագործել։ Աստիճանաբար սովորում ենք եւ ծրագրային բաժերին են արդեն ծանոթանում։ Նույնիսկ փորձեր են արդեն արել պատմության 3D մոդելավորման փորձեր։ Բարև ձեզ երեխաներ, լավ եք։ Շնորհավորում եմ ձեր դպրոցի նորոգման առիթով։ Հաճելի է նորոգած դպրոցում սովորել։ Ավելի լավ եք սովորում, ավելի տրամադրում է լավ սովորում։ Էսի քո շնորհիվ է, որ ես 2 միլիոն իմ ստենդի համար ոչ մեկ կոպեկ չեմ տվել։ Այնքան հանգիստ, այնքան հոյակապ եմ, որ ես մեր գլխի վրա նոսու չափ տեղին ես։ Վարչապետը եղել է նաև Գավառ համայնքի Բեշտկունք բնակավայրում, որտեղ նոր մանկապարտեզ է կառուցվել։ 3 խումբ ունի, 90 սանի համար նախատեսված։ Քանի սան կա։ 33 հետադրված սաներ ունենք արդեն։ Այսինքն էլ նոր այսօր Աստորեն մսուրայինների Մսուրային փաստացի ընդունեցություն անելու եք։ Այո։ Քա 2 տարեկանից։ Սա մեր համակարգն է։ Պակիստանի հատվածներով։ Եթե շինարարությունը ավարտվի, Ավարտել ենք դեկտեմբերի ամսին։ Բայց կարծում եմ մանկապարտեզի նախագծերն է ստանդարտизացնենք։ Տիպային նախագծերն այն բոլորս նախագծերից, որտեղ տարբեր նախագծերով կառուցված է, որն ամենահաջողը, մի քիչ պրակտիկայից հավաքենք կարծիքներ, այսինքն եթե մոդուլային չենք անում, չնայած եթե տարածք ունենք, մոդուլային ունենք, չանենք։ Իրականում մենք սուբվենցիոն վերջինիստերի ժամանակ այդպես Փարիզում Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ֆրանսիայի, Եվրոպայի եւ արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոյի հետ։ Արարատ Միրզոյանը եւ Ժան-Նոել Բարոն գոհունակությամբ ընդգծել են Փարիզում Հայաստանի դիվանագիտական ներկայացուցչության նոր նստավայրի ընտրությունն ու պաշտոնական բացումը, որը երկու երկրների միջև գործընկերությունն առավել խորացնելու լավագույն դրսևորումներից մեկն է։ Նախարարները քննարկել են Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև ռազմավարական գործընկերության զարգացմանն ուղղված քայլերը, ընդգծելով Ֆրանսիայի նախագահ Մակրոնի Երևան առաջիկա այցի կարևորությունը։ Անդրադարձ է կատարվել առանցքային ոլորտներում համագործակցության առաջիկա ծրագրերին։ Հանդիպմանն անդրադարձ է կատարվել նաև Հայաստան-Եվրամիություն գործընկերության ընդլայնման, ժողովրդավարական դիմակայունության ամրապնդման ուղղությամբ փոխգործակցության հարցերի։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային ու միջազգային զարգացումների շուրջ։ Ամենօր բարձրացի կիսակրծի գինին է, իս անում։
4-5 ամսից կմեկնարկի գինեգործական նոր տարին ու մթերման սեզոնի հետ բուն եռուզերը, բայց անգամ пассив ամիսներին Իջևանի գինու կոնյակի գործարանում ակտիվություն կա եւ հյուրերն շատ եւ շշալցման արտադրամասն է ամենօրյա գրաֆիկով աշխատում։ Ավելի քան 75-ամյա տարեգրությամբ գործարանը դեռ խորհրդային շրջանից զարգացման տարբեր փուլեր է ունեցել։ Նախ խաղողի մթերման կետ է եղել 70-ականներից նաև հումքի վերամշակման, որը գործակցում էր Երևանի շամպայն գինիների գործարանի հետ։ Սեփականաշնորհումից հետո են միայն այստեղ սկսել նաև շշալից կատարել։ Վերջին տարիներին 2018-19-ից սկսած գործարանը կապիտալ ներդրումների է գնացել զարգացման նոր ուղի ընտրել եւ որակական ստանդարտներն են փոխվել եւ արտադրանքի ծավալներն են տարեցտարի աճում։ 2019 թվականին արտադրել ենք մոտ 2 միլիոն շիշ արտադրանք, անցած տարի մոտ 3.5 միլիոն շիշ է եղել արտադրանքը։ Կոնյակի գինու օղու շշալցման նոր հոսքագծերը ձեռք են բերել 4 տարի առաջ, մինչև այդ գործը դժվարությամբ էր առաջ գնում կիսա ավտոմատացված պրոցեսներով, հիմնական մասն էլ ձեռքով, պետական աջակցության ծրագրերը նաև դարձան խթան, որ քայլ առաջ արտադրության արդիականացման հարցը լուծվի։ 1 միլիարդ 450 միլիոն դրամի լիզինգով սարքավորումներ են ձեռք բերվել, որոնք սուբսիդավորվում են պետության կողմից, իսկ այս տարի հայտ ունենք եւս 500 միլիոն դրամի սարքավորումներ ձեռք բերելու։ Խմիչքների իրենց մեծ տեսականին այսօր լայն սպառումների աշխարհով մեկ արտահանում են ԱՄՆ, Կանադա, Ռուսաստան, Եվրոպա, նաև Չինաստանում վաճառքներ ունեն, արտադրանքի 70%-ն իրացվում է հենց դրսի շուկաներում։ Աճող պահանջարկին համընթաց տարեստարի ավելի մեծ ծավալի բերք մթերելու կարիք կա, այս հարցում եւս պետությունը մասնավորին սատարում է։ Կոնյակի արտադրությունը մեծ ներդրումներ է պահանջում, շատ ժամանակատար է, այդ պատճառով շնորհակալ ենք պետությանը, որ ընձեռել է մեզ հնարավորություն սուբսիդավորվող վարկերով ձեռք բերել հումք եւ վճարել դրա դիմաց շատ ցածր տոկոսներ։ Գործակցում են 300-ից ավելի ֆերմերների հետ հումքի մթերման համար նախատեսված մատչելի ֆինանսական միջոցներ ներգրավելու հնարավորության շնորհիվ առանց պարտք ու պահանջի, որպիսի մթերման գործընթացն էլ պատշաճ կազմակերպվի ու նոր ստանդարտներով լիզինգի ծրագրով նաև մթերման շղթան են ամբողջությամբ արդիականացրել։ Մթերման կայանի վերազինման աշխատանքները սկսվել են 19 թվականից, առաջին հերթին փոխվել են մթերման բունկերները, մթերման շղթայում օգտագործվող սարքավորումները, ջարդիչ չանչազատիչներ, մամլիշներ, պոմպեր եւ այն ամենը, ինչ անհրաժեշտ է որակյալ գինի ստանալու համար։ Կայանին կից նոր հանգույց են կառուցել նախատեսված պրեմիում գինիների համար, պահամաններն էլ բոլորը նոր են դարձյալ լիզինգի ծրագրով։ Հիմնական մասը ձեռք են բերվել 21 թվականից հետո, մինչև դա գինիները պահպանվել են էմալապատ ցիստերներում, արդեն բետոնե հորերը քանդվել էին, քանի որ այդ պայմաններում ուղղակի հնարավոր չէր գինին պահել եւ այն շատ էր որակազրկվում, իսկ 18 թվականից հետո արդեն ժանգոտվող պողպատյա տարաներում։ Այժմ ունենք 2 միլիոն լիտրից ավել պահամաններ, որտեղ մթերման սեզոնի ավարտից հետո ամբողջությամբ լիքն են։ Մեծ ներդրումներ են արել նաև գործարանի հյուրընկալության ենթակառուցվածքների ու տուրիստական նոր իմիջի ձևավորման ուղղությամբ։ Ունեն արդեն ռեստորան, համտեսի սրահներ, նաև թեմատիկ թանգարանային հատված։ 2024-ին 7000 այցելու են ունեցել, 25-ին արդեն 20000, իսկ այս տարվա առաջին եռամսյակի ակտիվությունը հուսադրում է, որ հաջողությամբ հատելու են 30000-ի շեմը։ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ միջազգային ծայրահեղական խմբավորումների ակտիվացմանը զուգահեռ ահաբեկչական մեթոդների է դիմում նաև Կիևը։ Թշնամին անկարող է կանգնեցնել մեր զորքերի առաջ խաղացումը շփման գծի երկայնքով եւ ամենուր տարածքներ է կորցնում։ Այդ պատճառով էլ հույսը դնում է ահաբեկչության վրա, բայց դա ոչինչ չի փոխի, շեշտել է Կրեմլի ղեկավարը։ Միևնույն ժամանակ նա ընդունել է, որ սպառնալիքներ կան մասնավորապես ԱԹՍ-ների հետ կապված։ Ռուսաստանի նախագահը մեկնաբանել է Տուապսեի նավթային օբյեկտներին ուկրաինական հարվածները, որոնց հետևանքով տարածաշրջանում արտակարգ դրություն է հայտարարվել։ Այս իրավիճակը կարող է բնապահպանական լուրջ հետևանքներ ունենալ, սակայն նահանգապետն ինձ հայտնեց, որ լուրջ սպառնալիքներ չկան, հավելել է Պուտինը։ Նա խոսել է աշնանը նախատեսված Պետդումայի ընտրություններից։ Վլադիմիր Պուտինը ընդգծել է Ռուսաստանի վերահսկողության տակ անցած ուկրաինական տարածքներում ընտրությունների անվտանգությունն ապահովելու կարևորությունը։ Մեծ Բրիտանիայի թագավոր Չարլզ III-ը ելույթ է ունեցել ԱՄՆ կոնգրեսում, արևմտյան ԶԼՄ-ներն այն պատմական են որակել։ Բրիտանացի միապետը հայտարարել է, որ Միացյալ Նահանգներում է արտահայտելու իր երկրի հարգանքն ու բարեկամությունը ամերիկացի ժողովրդին։ Թագավորը մտահոգություն է հայտնել, որ Եվրոպայում եւ Մերձավոր Արևելքում խոր անորոշության շրջան է, իսկ շարունակվող հակամարտությունները մարտահրավերներ են նետում ամբողջ աշխարհին։ Ես ամբողջ սրտով հավատում եմ, որ մեր երկու երկրների պատասխանատվությունն է սերմանելու կարեկցանք, խթանելու խաղաղություն եւ փոխըմբռնում։
աշխարհի առջև ծառացած մարտահրավերները չափազանց մեծ են եւ դրանք կկարողանան հաղթահարել միայն համատեղ ուժերով, ընդգծել է Չարլզ III-ը։ Նա հավելել է, որ Միացյալ Նահանգները եւ Մեծ Բրիտանիան միշտ ապահովել են համաշխարհային անվտանգությունը եւ այժմ պահն է օգտագործել այդ ուժը Ուկրաինային պաշտպանելու համար։ Ելույթի եզրափակիչ հատվածում միապետը դիմել է կոնգրեսին միասնության կոչով, նա ընդգծել է ԱՄՆ Եվրոպա դաշինքը պահելու կարևորությունը։ Վաշինգտոն բրիտանացի միապետի այցի ֆոնին Սպիտակ տունը հրապարակել է Չարլզ III-ի եւ Դոնալդ Թրամփի լուսանկարը մակագրելով երկու արքաներ։ Սա Մեծ Բրիտանիայի թագավորի կարգավիճակում Չարլզի առաջին պաշտոնական այցն էր ԱՄՆ։ Արևմտյան մամուլը գրում է, որ այն նպատակ ունի ամրապնդելու երկրների միջև հարաբերությունները, որոնք վերջին 70 տարվա կտրվածքով ամենացածր մակարդակում են։ Էստոնիայի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 21-րդ փաթեթը, որը Եմեն արդեն սկսել է մշակել, կոշտ կլինի եւ կվերաբերի ռուսական էներգակիրներին։ Առավել կրիտիկական են պատժամիջոցների ապագա փաթեթները, 20-րդ փաթեթն ընդունվել է, 21-րդը նախապատրաստվում է, ասել է Մարգուս Ցակնան։ Մոսկվայի դեմ պատժամիջոցների նոր փաթեթի վերաբերյալ նախարարի մեկնաբանությունը հնչել է Հունգարիայում իշխանափոխության համատեքստում, որտեղ Վիկտոր Օրբանի երկարամյա կառավարությանը կփոխարինի Պետեր Մադյարի գլխավորած ուժը։ Ցակնան նշել է, որ Եվրոպան պետք է օգտվի Հունգարիայում քաղաքական փոփոխություններից, որպեսզի հասնի Ուկրաինային աջակցելու համար անհրաժեշտ որոշումների ընդունմանը։ Հունգարիայի ապագա վարչապետ Պետեր Մադյարը ցանկություն է հայտնել արդեն հունիսի սկզբին հանդիպել Ուկրաինայի նախագահի հետ։ Մադյարը նշել է, որ իր համար առաջնային կարևորություն ունի Ուկրաինայում բնակվող հունգարացիների հարցը։ Նա պատրաստվում է քննարկել Վոլոդիմիր Զելենսկու հետ նաև ռուս-ուկրաինական պատերազմը։ Անդրկարպատյան շրջանում բնակվող հունգարացիների շահերից է բխում, որ Հունգարիայի եւ Ուկրաինայի միջև հարաբերությունները դրական հունով զարգանան։ Շեշտել է վերջերս ընտրություններում Վիկտոր Օրբանին հաղթած Տիսակուսակցության առաջնորդ Մադյարը։ Նա կոչ է արել Կիևին ապահովել, որ Անդրկարպատյան տարածաշրջանում բնակվող հունգարացիները կարողանան վերականգնել իրենց մշակութային, լեզվական, վարչական եւ կրթական իրավունքները։ Եթե մեզ հաջողվի լուծել այս խնդիրները, ապա նոր էջ կբացենք ուկրաինա-հունգարական հարաբերություններում, հավելել է Մադյարը։ Ավելի վաղ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարը հայտարարել էր, որ Բուդապեշտին արդեն ազդանշաններ են ուղարկել Պետեր Մադյարի եւ Վոլոդիմիր Զելենսկու միջև հանդիպում կազմակերպելու հնարավորության վերաբերյալ։ Անդրի Սիբիհան շեշտել է, որ Ուկրաինան պատրաստ է ներդնել ազգային փոքրամասնությունների մասով ԵՄ ամենաբարձր չափանիշները։ Դիանա Գասպարյան։ Ազգային գրադարանային շաբաթը Գեղարքունիքի մարզային գրադարանում ամփոփվում է հայ աշուղական արվեստի մեծագույն վարպետներից մեկի Աշոկ Ջիվանու 180-ամյակին նվիրված գեղարվեստական ցերեկույթով։ Նախորդ օրերին ընթերցասերներն ու գրադարանի բարեկամները, ինչպես նաև գործակիցները մասնակցեցին մի շարք գրական գեղարվեստական միջոցառումների եւ հանդիպումների։ Կազմակերպվեցին նաև հոբելյանական միջոցառումներ նվիրված մեր ազգային մեծերին Ալեքսանդր Միասնիկյանին, Սարմենին եւ Ջիվանուն։ Մեր գրադարանը ակտիվորեն մասնակցեց համայնքային նախաձեռնություններին։ Մենք ներկա գտնվեցինք Վերին Գետաշենի գրադարանի կողմից կազմակերպված հանդիպմանը խմբագիր արձակագիր Տիգրան Նիկողոսյանի հետ։ Շաբաթվա կարևոր իրադարձություններից էր նաև մեր մասնակցությունը Խնկո Ապոր անվան ազգային գրադարանում կայացած միջոցառմանը նվիրված մատենագետ Ռաֆիկ Ղազարյանի ծննդյան 80-ամյակին։ «1200 երգ եւ 600 բանաստեղծություն է հեղինակել հռչակավոր Աշոկ Ջիվանին։ Դրանցից մեզ է հասել շուրջ 800 երգ, որից 550-ն է միայն տպագրված։ Աշոկ Ջիվանու շնորհիվ հայ աշուղական արվեստը հայացավ, մաքրվեց օտարաբանություններից, հայ երգարվեստին ոչ բնորոշ ելևէջներից։ Մինչ Ջիվանին հայ աշուղները մեծամասամբ ստեղծագործել են օտար լեզուներով։ Ջիվանին տիրապետում էր նաև արևելյան երգի գաղտնիքներին։ Գիտեր պարսկերեն, թուրքերեն, արաբերեն։ Ջիվանին երգել է համերաշխություն, երգել է հայրենիքը, ինչպես նաև մաքուր ու անաղարտ սերը։ Ջիվանու ստեղծագործություններից շատերը բարոյախրատական, խորուրդ հորդորի բովանդակություն ունեն։ Պատահական չի, որ Աշոկի շատ տողեր դարձել են թևավոր խոսքեր։ Նրա ձախորդ օրերը մեզ հույս են տվել դժվարին պահերին։
իսկ նրա բարոյական դասերը մինչ օրս արդիական են յուրաքանչյուրիս համար։ Ինչպես ընկել եմ, այնպես վերկենամ, դիմակավոր ընկեր, խրատըտ պետք չէ, թող իմ հորս պապիս ճամփով Առանձնահատուկ ոգով ու շնչով է հնչում Աշուղ Ջիվանու հայրենասիրական քնարը, այս թեմայով նրա երգերը միշտ արդիական են եւ լի հայրենիքի նկատմամբ անսահման նվիրումով։ Աշխարհը շատ ունի զարդարանք ու զարդ, սակայն նրա զարդը ուրիշ է, ուրիշ։ Նախանց ժանգոտ մարդը չի սիրիլ Աշուղ, Աշուղ սիրող մարդը ուրիշ է, ուրիշ։ Նրա արժեքները բարձր են գնահատել ոչ միայն հայ, այլև օտար շատ ականավոր գրողներ, բանաստեղծներ եւ գրականագետներ։ Գորկին, Բրյուսովը, Բլոկը, Մարը եւ ուրիշներ նրան անվանելով իր ժամանակաշրջանի մեծագույն մտածողներից ու բանաստեղծներից մեկը։ Լսարանը համակարծիք է, 180 տարի անց էլ Աշուղ Ջիվանու երգերն ապրում են հայ երգը սիրողների սրտում եւ շարունակում են մնալ հայ մարդու հոգու արձագանքը։ Երևելի Աշուղի ստեղծագործական ուղու ներկայացումն ամփոփվում է նրա կյանքի մասին պատմող ֆիլմի ցուցադրությամբ։ Ահա այսպես Աշուղ Ջիվանին ապրեց իրեն վիճակված հակասություններով ու ճակատագրի դառնություններով լի կյանքը։ Այսօր մենք փաստեցինք, որ 180 տարի անց էլ Ջիվանին մեզ հետ է, նրա երգը հնչում է, իսկ պատգամը վառ մնում մեր սրտերում։ Թող այդ պատգամները միշտ ուղեկից լինեն մեզ պահելով մեր լեզուն, մեր երգն ու մեր ինքնությունը անաղարտ։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման գործակալությունը հորդորում է քաղաքացիներին մինչև 2014 թվականը կատարած գրանցումները թվայնացնել։ Այս պահին 7 ծառայությունից 6-ը թվայնացված է։ Մասնավորապես երեխայի ծննդի, հայրության ճանաչման, ամուսնության, ամուսնալուծության, անունը փոխելու եւ մահվան ակտային գրանցումները հնարավոր է կատարել էլեկտրոնային տարբերակով։ Վայնացման գաղափարի հիմքում դրված էր այն, որ հնարավոր լինի էլեկտրոնային հարթակների համակցման արդյունքում ստանալ այն տվյալները, որոնք անհրաժեշտ են համապատասխան ակտային գրանցում իրականացնելու համար։ Օրինակ, ծննդի պետական գրանցում իրականացնելիս տեղեկատվությունը էլեկտրոնային համակարգերի համակցման արդյունքում ստանում ենք Armed էլեկտրոնային համակարգից, որը համակցված է մեր համակարգին, բավական արագ եւ դյուրին է process-ը, միայն անհրաժեշտ է
անձի դիմումատուի էլեկտրոնային ստորագրության արկայությունը։ Թվայնացված չէ միայն որդեգրման ակտային գրանցումը որոշ բարդություններով պայմանավորված, նշում է գործակալության պետ Մարինե Յայլախանյանը։ Որդեգրումը, ինչպես գիտենք, իրականացվում է համապատասխան դատանի կողմից կայացրած օրինական ուժի մեջ մտած վճռի արկայության պարագայում ծննդյան ակտային գրանցման մեջ կատարվում են համապատասխան փոփոխություններ, հիմք ընդունելով որդեգրման դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռը, այսինքն երեխայի անունը, ազգանունը, հայրանունը, ծնողների վերաբերյալ տեղեկությունները, նույնիսկ ծննդյան ժամանակը կարող է փոխվել։ Դրա համար էլեկտրոնային հարթակների միջոցով այդ տեղեկատվությունը հասանելի չէ, հետևաբար իր հենց սպეციფიკան եւ գաղտնիությունը հաշվի առնելով իրականացվում է ոչ էլեկտրոնային եղանակով այս պահին։ Իհարկե, թղթային տարբերակով գործակալության սպասարկման գրասենյակներ դիմումներ կայացնել եւս հնարավոր է, սակայն քաղաքացիներն ունեն նաեւ էլեկտրոնային եղանակից օգտվելու հնարավորություն։ Թվային գործիքների ներդրումը ավելի հեշտացրել է process-ը եւ այն քաղաքացիները, ովքեր ունեն էլեկտրոնային ստորագրություն եւ ունեն ցանկություն դիմելու ու ծառայությունը էլեկտրոնային ստանալու, կարող են հեշտությամբ իրականացնել արդեն եւ ամուսնության վերաբերյալ տեղեկատվությունը ծնողների եւ երեխայի ծննդի պետական ծննդի վերաբերյալ տեղեկանքը, որը գեներացվում է համապատասխան հիվանդանոցում էլեկտրոնային եղանակով հնարավոր է ստանալ եւ լրացուցիչ փաստաթղթեր վերցնելու եւ կապ սպասարկման կենտրոն այցելելու այլևս անհրաժեշտություն չկա։ Ամուսնության հանդիսավոր արարողության հնարավորությունը պահպանվում է, սակայն ապրիլի սկզբից կա նոր կարգավորում, ըստ որի համապատասխանեցվել են պետական արարողակարգի չափանիշներին, այսինքն դրոշի կիրառությանը, աշխատակցի հագուստի վերաբերյալ նաև այնտեղ պահանջներ կան, այո, եւ տեքստն է ամրագրվել արդեն հրամանում, որի կիրառությունը պարտադիր է դարձել ամուսնության հանդիսավոր գրանցում իրականացնելիս։ Նշենք, որ երկրից դուրս գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւս կարող են թվային գործիքներից օգտվել եւ դիմումներ կայացնել առանց որևէ մեկին լիազորելու, եթե ունեն էլեկտրոնային ստորագրություն։ Աննա Մելքումյան։ Մեքենայի հայլու ապակիների գողությունների վերաբերյալ հաղորդումներ համայնքային ոստիկանության Մաշտոցի բաժնում ստացվեցին սկսած ապրիլի 4-ից, ապրիլի 11-ին ստացված 8-րդ հաղորդումը վերջինն էր։ Գողությունները կատարվում էին գիշերները, մեքենայատերերին պատճառված վնասն էլ տատանվում էր 50-ից 150 հազար դրամի սահմաններում, իսկ որ բոլոր դեպքերում կատարողը նույն անձն էր, հուշում էր մեքենաներին թողած տելեգրամյան նույն հասցեն։ Բոլոր դեպքերով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մաշտոցի համայնքային ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ գողությունները կատարել է Մայրաքաղաքի Նազարբեկյան թաղամասի բնակիչ 16-ամյա մի պատանի։ Ապրիլի 12-ին առավոտյան ժամը 6:30-ին Բաշինջաղյան փողոցում պատանին հայտնաբերվեց, ձերբակալվեց եւ այդ պահին իր հետ եղած հասակակից տղայի հետ միասին տեղափոխվեց Մաշտոցի բաժին։ Պատանին ընդունեց, որ հիշյալ 8 հափշտակությունները կատարել է ինքը, նաեւ հավելեց, որ այդ օրերին Աչափնյակ վարչական շրջանի տարածքում կատարել է նմանատիպ այլ գողություններ եւս։ Ձեռնարկվում են միջոցառումներ տուժած բոլոր մեքենայատերերին եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, հանգամանքները պարզվում են։